Բարև ձեզ, իմ սիրելի բաժանորդներ, ձեզ Հով Գեյմ է։ Այսօր մենք խաղում ենք Brawl Stars և հիմա խաղալու ենք սովորական ռաունդը։ Համել ասում եմ, որ դուք բաժանորդագրվեք իմ, բան, շատ բան, իմ բաժանորդները շատ քիչ են, եկեք այս տարի հասնենք գոնե 10 բաժանորդ, լայքն է, իսկ լայքը նույնպես 10 լայք գոնե հասնենք, խնդրում եմ, էդ իմ պահանջն է ձեզանից։ Մի խոսքով, ես ձեզ էդ կասեմ, ու հիմա գնացինք էլի խաղանք, գնացինք խաղալու։ Ահա, եկեք տեսնենք ում հետ է, ում, ովքեր ենք խաղալու։ Օ, սենց մարդկանց հետ ենք խաղում։ Հիմա ինք սնդուկը բացենք։ Օ, Ֆրանկին հեսա կսպանենք մեր Ֆրэнկ ապերին։ Давай, մերի։ Մեր մեր բոնը ծոխցուցինք իրա վրա։ Լավ, հիմա եկեք այս սնդուկները բացենք, որպեսզի էներգիա ստանանք։ Ահա, սրանք է բացենք։ Ժորջը, բայց այս վիդեոն կարող է մի 8 րոպե 10 վայրկյան տևի, չգիտեմ, նու որտեվ շատ զբաղված եմ, մի քիչ հետո ես պտի տեքստը բան տենց գործեր անեմ, էլի վիդեո պտի սրանից հետո գցեմ, դրա համար զբաղված եմ։ Լավ, հիմա եկեք խաղը շարունակենք։ Օ, էս ո՞վ է, էս խաղացողը հայ է, եկեք սրան սպանենք։ Վոլտ, դրանով չսպանենք, եկեք Վոլտին սպանենք, Վոլտ չէ, ավելի ճիշտ ուրիշ մարդ է։ Ահա, էս խաղացողին խփեցինք, օր սրան է խփեցինք, մնացել է մի հոգի, եթե էս մի հոգուն խփինք, կրում ենք։ Կրեցինք, այո, սմայլիկ կուղարկենք։ Ժով ջան, ասեմ, որ ես գիտեք ինչ եմ խաղում, Կոլտի ամենա, մի Կոլտը մի հատ sense թույն սկին ունի, դրանով եմ խաղում։ Լավ սկին է, եթե ես ավել եմ, չեմ, չի տվել խաղը ինձ, ես եմ ավել։ Լավ, մի խոսքով գնացինք։ Սրանց հետ պիտի խաղանք, կորա, էլի Ֆրենք, կորա։ Ահա, այս խաղացողի հետ պիտի խաղանք։ Ահա, սա սրանք սպանենք։ Սպանեցինք, յո, յո։ Նկար մի հատ կճպացնենք։ Ահա, հիմա Էդգարին պետք է խփենք։ Առաջ կարողացանք Էդգարին խփենք։ Էդգարին ինչու չենք, չկարողացանք խփել Էդգարին։ Օրո ժողովուրդ, այս մարդը ինձի համարյա սպանում էր այս խաղացողը։ Եկեք մի հատ նկար ճպցնենք։ Ահա, հիմա ով կար, արա գա իմ հետ կռվի, եկեք ստե։ Ֆրանկի մի հատ խփենք։ Ֆրանկի մի հատ խփենք, եթե սենց սպանենք, էլի սենց։ Օրո Ֆրանկը ինձի շատ վատ բան արեց։ Ֆրանկին խփեցինք։ Հեսա այս տղային է խփենք։ Ժողովուրդ, այս տղային է խփեցինք, կես կյանքով, հասկանում եք։ Լավ, եկեք այս մարդուն հեսա խփենք, ահա։ Երկու հոգուն է սպանենք։ Ժողովուրդ ջան, մի հոգի մնաց մեր հետ ընդամենը խաղալու։ Հեսա մեջտեղը գրում է, որ երկու հոգով ենք խաղում։ Եթե այս մի հոգուն է, ժողովուրդ ջան, սպանեցին, խփեցին, ուրեմն կրում եմ, գնացինք։ Ահա, խփենք, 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 давай։ Այո, թու, կրեցինք, ժողովուրդ ջան։ Այս մի ռաունդը կրեցինք, հիմա մի հատ էլ ենք սա играть անենք, ահա։ Եվ գնանք մի հատ խաղանք։ Ժողովուրդ, մի վայրկյան։ Հələ, կներեք, սխալվեցի։ Մտանք։ Սա։ Գնացինք։ Օրո, այս ով է մեր, այս բիտով մարդն է, եկե, օրո, սրան ոնց ենք խփելու։ Մեզի բան ասեց, Կոլտ մի հատ տփի դրան։ Կոլտ ընկեր։ Չնայած ես եմ, արա, ասում եմ Կոլտ ընկեր։ Խփենք։ Давай, давай։ Օրո, այսօր ինչ Ժողովուրդ ջան սպանեց, ափսոս, поражение։ Լավ, ոչինչ, եկեք մի հատ играть դնենք սա։ Էլի վատ չի, 8-ից մեռանք, բայց շատ վատ եմ, ես կասեի։ Մի խոսքով գնացինք, Ժողովուրդ ջան, մյուս խաղին։ Ժողովուրդ ջան, բայց իմ բաժանորդները ընդամենը 4-ն են, պետք է, գոնե խնդրում եմ, այս տարի հասնենք 10 բաժանորդ և 10 լայք։ Այս վիդեոյում հասնենք, այս վիդեոյում հասնենք, ժողովուրդ ջան, 10 լայք, հետ եմ ուզում ասեմ, որպեսզի, բան, Ես ձեզնից գոհ կլինեմ, եթե 10 լայք հասնենք։ Լավ, շատ խոսացի, եկեք մի էս սնդուկները բացենք։ Արդեն 3 էներգիա ունենք, այդ անունը չգիտեմ, բայց դրա արդեն 3 հատ տրանս ունենք։ Ահա, այս արա, այս Էդգարը շատ վատ բան արեց, շատ վատ։ Հիմա եկեք այս Պոկոին խփենք, Էդգարին քանի որ սպանեցինք, Պոկո վերջինը պիտի խփենք։ Դավայ Պոկո, Պոկոն ցրիվ տված է։ Սպանեցինք Պոկոին։ Հիմա այս այս Ռամոնը մորթում է սկինի, եկեք մի սրան սպանեցինք, եթանք արա մարդ չկար խփել։ Ահա մեկը կրակեց, էս ինչ է։ Լավա կրակեց, ինչ արեց։ Հեսա տեսնենք, տեսնենք ժողովուրդ ջան, տեսնենք ով է բան, այդքան դուխ ունենում, որ մեր հետ կռվի։ Ժողովուրդ ջան, վերջ էլ ոչ մեկ շանս չունի մեզ հաղթելու։ Էս մի հոգուն սպանենք, հենց սրան սպանենք, մնաց Շելի թե ով է։ Չէ, Շելի չի, ես իմ ով է։ Մնաց այս տղային է խփենք, հա, այս ուժեղ է ժողովուրդ խփում։ Արա, մեծ զվի մեջ փակեց իր այդ բաների սարդուստանի։ Դա կրեցինք, սրանը սպանեցինք։ Գնացինք մի հատ էլ ժողովուրդ ջան խաղանք սա։ Ահա, մտանք, մտանք սա։ Օ, էլի ա ժողովուրդ ջան, կոյտ խաղացող մեր հետ հետաքրքիր ա, չէ՞։ Так, առաջինը մեր մոտ ա գալիս Շելին, եկեք Շելին մոտ խփենք էթա, սպանենք այսինքն։ Շատ եմ օգտագործում խփել բառը։ Հետո Բրոկը, Բրոկին եկեք խփենք։ Եթանք էս մի, էհեն, էլի սունդուկ, եթանք էս սունդուկն է քանդենք, ժողովուրդ ջան, վերցնենք մեզ։ Օրո, Դերիլը, Դերիլը ժողովուրդ ջան, ուժեղ է խաղում, հա։ Խոսքի կարա ինձ խփի, ինձ սպանի, բայց ինքը այդքան դուխ ինքը այդքան բախ չունի, էլի ժողովուրդ ջան, որ հենց ինձ սպանի։ Եկեք մի հատ էս Պոկոյինը խփենք։ Այս ինչ բան է, ուրա ուժեղ է էս Պոկոնը, հնար խփեցինք։ Արա էներգիան ինչ ենք թողում եթում հեսա վերցնենք, Օրա այսով այս կրեցինք ժողովուրդ, այո, ցու։ Ժողովուրդ ջան, արդեն վերջացավ մեր վիդեոն։ Եվ ուզում եմ ասեմ ես, որ բոլորին հաջողություն։